Կան մարդիկ, ովքեր Հայաստանի Հանրապետությունում չեն գտնվում։ Չեմ կարծում, թե Հայաստանի Հանրապետության պատմությունը եւ Հայաստանի Հանրապետության պետական գործիչները առնվազն պակաս պատմություն գիտեն, քան այդ մարդիկ, ովքեր շատ հեռուներից միջամտում են հանրապետության ներքին գործերին, չհասկանալու, որ ժողովրդի կողմից ընտրված իշխանության դեմ ոչինչ անել հնարավոր չի։ Այսինքն նշանակում է քայլ անել ժողովրդի դեմ։ Իսկ 18 թվից սկսած ապացուցվեց, որ ժողովրդի դեմ ով դուրս եկավ, ուր են հիմա, ինչ անհանգրվան եւ անհայրենիք վիճակում են։ Հետեւաբար խորհուրդ չէի տա նման արտահայտություններ անել եւ այն բոլոր մարդիկ, ովքեր մեր երկրի նկատմամբ պարտավորություն ունեն, իրենք գտնում են, որ պետք է երկրին օգնել, մի բան կարող են անել, միայն համերաշխության կոչ անել, ուրիշ ոչ մի բան։ Եթե որևէ մեկը փորձի մի կողմից հանդես գալ, դա կլինի իր ճակատագրական սխալը, որևէ մեկը, որտեղ սա ժողովրդի ընտրյալ առաջնորդի հետ հարաբերությունները եւ եթե պարզ քաղաքացիների դեպքում ժողովրդավարությունը թույլ չի տալիս որոշ հարցերի պատասխանել եւ այսպիսի, երբ որ արդեն այն մակարդակի գործիչներ են որոշ է միջամտել, որոնք այդ իրավունքը չեն վաստակել, չպետք է նման արտահայտություններ թույլ տա որևէ մեկը։